Տիկին Բրաունբիվե, նոյեմբեր ամսին Ֆրանսիայի Սենատը Հայաստանին աջակցող բանաձև ընդունեց, որում նշվում էր, որ անհրաժեշտ է ճանաչել նաև Արցախի անկախությունը, եւ հիմա երբ ադրբեջանցիները փակել են Լաչինի միջանցքը եւ հումանիտար աղետ են ստեղծել այնտեղ, նաեւ կապը արցախցիների կտրված է աշխարհի հետ, չէ՞ կարծում, որ ճիշտ ժամանակն է, որ հիմա Ֆրանսիան անի առաջին քայլը եւ ճանաչի Արցախի անկախությունը։ Շնորհակալություն։ Եվ Սենատը և ազգային ժողովը երկուսն էլ ընդունել են բանաձևեր դատապարտելու համար Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի սահմանին և դատապարտելու համար նաև շրջափակումը, Լաչինի միջանցքի փակումը։ Ինչ վերաբերում է անկախության ճանաչմանը, Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչմանը, դուք ճանաչում եք Ֆրանսիայի դիրքորոշումը, և այսօր Ֆրանսիան չի ճանաչում այդ անկախությունը, և սա համապատասխան միջազգային իրավունքին